ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, Արեմեդյան Հայաստանի Սուր Շքանշանի վետերան մեդալագիրները, հարցազրույց Արեմեդյան Հայաստանի Պաշտպանության փոխնախարար Սուրեն Շահումյանի հետ, Human Rights Watch-ը գահազանք է հայքերի ներունակատմամբ անմարդկային վերապերմունքի մասին, Արցախցին բահեց Չարեկտար գյուղը, չնայած Փաշինյանը թուղթովայն հանձնաձեր Ադրբեջանին, Միետը վերացեր է Թուրքիայի նկատմամբ կիրառված միջանկյալ միջոցը, Արեմեդյան Հայաստանի սղերտ նահանգին մեջ տեղի ունեցել է երկրաշարժ, գինոցուցադրություններ, ցուցահանդեսներ Հայաստանի մեջ լեհական մշակույթի օրեր կանցկացվին։ Գովգասի Հայաստանի Հանրապետության Կառավարության և Մուստաֆա Քեմալի ներկայացուցիչներու միջև գնքված Ալեքսանդրա Բոլյամոթալի պայմանագրին 100 տարի ետ 2020 թվականի դեկտեմբերի 2-ին Արեմեդյան Հայաստանի ազգային խորհրդի անդամ Բարիր Շահումյանը նախագահ Արմենակ Աբրահամյանի ներկայությամբ հպարտությամբ և բադիվով բարգևատրեց Արեմեդահայ վետերաններուն, Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի 2 անդամներուն, Ֆրանսահայ վետերաններու ասոցիացիայի նախագահ Ժան Ղազարոսյանի և նախագահ Վրեժ Աբրահամյանին։ Մեդալի հանձնման առարողութենեն առաջ նախագահ Արմենակ Աբրահամյանը իրազեկեց պատերազմի ողջ ընթացքին Հայաստան և Արցախի մեջ անցկացուցած 3 ամիսներու մասին, դեղվույն իրականացվող աշխատանքներու և հատկապես այն աշխատանքներու մասին, որոնք պետք է կատարվին օգնելու Արցախի բնակչության անվտանգության պայմանները վերականգնելուն։ Western Armenia TV-ի եթերով Արեմեդյան Հայաստանի Հանրապետության Պաշտպանության և Զինված Ուժերու փոխնախարար Սուրեն Շահումյանը ներկայացուց Արցախյան պատերազմի կարևոր թվակներ, անդրադարձավ Հայաստանի այս պատերազմին պատրաստը լալու և քորձուն քայլեր ձեռնարկելու հնարավորություններուն, թիրքերու ընդհանուր վիճակին, այդ թվին հատուկ նշելով անոնց նորմերով կահավորելու կարևորության և անվտակության խնդիրը։ Զրույցի ժամանակ Բարոն Շահումյանը մանրամասներ ներկայացուց Արցախի նախագահի հետ տեղի ունեցած 2 հանդիպումներեն, նշեց Արեմեդյան Հայաստանի Հանրապետության կողմէ կատարված առաջարկները, ինչպես նաև անդրադարձավ ապակա ձեռագիրներու և նպատակներուն։ Ադրբեջանական ուժերը անմարդկային վերաբերմունք կցուցաբերեն Ղարաբաղյան հակամարտության ընթացքին քերևարված էթնիկ հայերու նկատմամբ, գահազանք է Human Rights Watch իրավապաշտպան գազմագերբությունը հատուկ զեկույցի ժամանակ։ Ըստ հեղինակավոր կառույցի, օկտեմբերի 6-ին սկսած հայ ռազմաքերիները գենթարգվին ֆիզիկական բռնության և նվաստացման, այդ գործողությունները կնկարահանվին և լայնորեն կդարձվին սոցիալական ցանցերուն մեջ։ Ռազմաքերիներու նկատմամբ բռնություն ու նվաստացնող վերաբերմունքը չի արդարացվի, իր գահայդարարը Human Rights Watch-ի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի բաժինի ղեկավար Հյու Վիլամսոն հիշեցնելով, որ մարդասիրական իրավունքի հարկումը գենթաթրեր ռազմաքերիներուն պաշտպանելու բարտավորություն։ Human Rights Watch-ը կդեղեկացնե, որ ուսումնասիրած է համացանցի մեջ հրապարակված տասնյակ տեսանյութեր, դարբեր տեսողական նյութեր, իրավապանական փաստաթուղթեր, ըստուքել զրուցել քերիներու հարազատներուն խնդիրով զբաղվող հայաստանցի պաստապաններու հետ։ Արցախի քաղաքի Աշոտ Սևյանը ապացուցեց, որ նույնիսկ մեկ անձը կարող է փոխել պետության համար ամենաձանր իրավիճակը։ Աշոտ Սևյանը օրեր առաջ օդարացքի լրակրողներեն մեկին վստահեցուց, որ չի լքել Չարեկտար գյուղեն, որը Հայաստանի քորձով վարչապետ Նիկոլ Փաշինյանի ստորագրած փաստաթուղթի համաձայն պետք է անցներ Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Աշոտ Սևյանը և իր 4 տասնյակ զինագիցները կբնթեին, որ պիտի պաշտպանեն գյուղը, որքան որ անհրաժեշտ է։ Եվ ահա 3 հայտնի դարձավ, որ Չարեկտար գյուղը կմնա Արցախի վերահսկողության ներքո։ Ամբողջ գյուղը փրկեց 1 մարդը և այն բարակային, երբ երկրի ղեկավարը այն թուղթով հանձներ էր թշնամիին։ Աշոտ Սևյանը լավակույնս ապացուցեց, թե ինչ արդյունքներ կարող էր ունենալ, եթե ամեն մեկ առաջին հերթին քաղաքական իշխանությունը սիրեին իրենց հայրենիքը, ինչպես ինքը։ Միետի մեջ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը կդեղեկացնե, որ մարդու իրավունքներու Եվրոպական թադարանը վերացրեր է Թուրքիայի նկատմամբ կիրառված միջանկյալ միջոցը։ Նոյեմբերի 9-ին Արցախի վերաբերյալ Հայաստանի վարչապետի, Ռուսաստանի նախագահի և Ադրբեջանի նախագահի միջև ստորագրված համատեղ հայտարարությունը, հիմք ընդունելով Թուրքիան նոյեմբերի 17-ին թիմեր է Եվրոպական թադարան չեղարգելու իր հանդեպ կիրառված միջանկյալ միջոցի որոշումը։ Դեկտեմբերի 1-ին թադարանը վերանայեր է Թուրքիայի նկատմամբ, օկտեմբերի 6-ին Հայաստանն ընդդեմ Թուրքիայի քորձով որոշումը, նշված է Միետի մեջ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի Facebook-յան էջին տարածված հայտարարության մեջ։ Միաժամանակ Միետը վերահաստատել է, որ Ադրբեջանի նկատմամբ կիրառված միջանկյալ միջոց գշարունակե մնալ ուժի մեջ։ Ավելի վաղ հաղորդված էր, որ Սուրիայի Հյուսիսեն Թուրքիան ահապեկչական վարձկաններ տեղափոխած է Ադրբեջան, նպատակ ունենալով անոնց օգտագործել Արցախի և Հայաստանի թեմ։ Այս տեղեկատվությունը հաստատեցին նաև Սուրիայի, Ֆրանսայի, Ռուսաստանի, Ամերիկա Միացյալ Նահանգներու և այլ երկիրներու իշխանությունները։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ կան ահապեկչության տարածման փոլորովին նոր դրսևորում, երբ մերձավոր արևելքեն օդար երկրի ահապեկիչ և ջիհադիստ մարդիկներ տեղակայված են ԵԱՀԳ դարածքին մեջ գտնվող հագամարդության կոդին, ինչը լուրջ վտանգ կներկայացնի միջազգային և տարածաշրջանային անվտանգության և գայունության համար։
Արեմեդյան Հայաստանի Սղերտ նահանգի Քուրթալան Քավարին մեջ հարավոդյան 8.45-ին տեղի ունեցել է 5.2 բալ ուշքնությամբ երկրաշարժ։ Արտակարգ իրավիճակներու կառավարման նախակահությունը հայտարարել է երկրաշարժի ուշքնության և այն մասին, որ մինչ այժմ ավերածություններ ու դժվարացներ չի գան։ Նշված է, որ երկրաշարժի էպիկետրոնը գտնվել է Քետնի մակերևույթին 10 կիլոմետր խորության վրա։ 1920 թվականին տեղի ունեցած Վարշավայի ճակատամարտի 100-ամյակին Թեկտեմբերի 7-ին Հայաստանի մեջ լիհական մշակույթի օրեր կանցկացվին։ Արմենպրեսի հաղորդմամբ ծրագիրի շրջանագին կգազմագերպվին գինոցուցադրություններ, ֆոտոցուցահանդես, քիրքի շնորհանդես, ինչպես նաև լիհական դասական երաժշտության համերգ։ Նախագիծը կգազմագերպեր են լիհական Ռոմբի Սոջ դուլա Կուլտուրա Ֆաունդեյշնը և Երևանի Ոսկե Ծիրան միջազգային գինոփարադոնը, Հայաստանի մեջ լիհաստանի թեսպանության հետ համագործակցությամբ։ Ծրագիրը համաֆինանսավորվել է մշակույթի Ասկայն ժառանգության նախարարության մշակույթի դարացման հիմնադրամի կողմէ։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք վանասկակրական համույթ։Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչյան։ Մնացեք խաղաղությամբ։